Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, այս փուլում նորից քաղաքական իշխանությունը փորձ է կատարում հանձնել հայրենիքի հատվածներ, ցավոք սրտի, անկլավներ, էքսկլավներ, նորից անկլավներ, բայց ի վերջո դրանք մեր հայրենիքի հողերն են, դրանք մարդկային ճակատագրեր են, դրանք այնպես չի, որ միայն գույքեր են, մարդիկ են այդտեղ ապրում տարիներով, իրենց պապական գերեզմաններով, չգիտեմ իրենց այդ հող ու ջրի ընկալմամբ, ներկայությամբ, չէ, մենք սիրում ենք ասել, չէ, ռեալի չի, ուրեմն կանգնի ոտքերով հողի վրա։ Հիմա այդ մարդիկ ոնց են պատկերացնում իրենց ապագան։ Ասեմ, որ խորհրդային տարիներին, այո, դեպքեր եղել են, որ օրինակ երբ որ կառուցվել են ջրամբարներ, այդպիսի դեպքեր եղել են, որ այդտեղ այդ հատվածում եղել է գյուղական բնակավայր, բայց 1-2 կիլոմետր հարևանությամբ նորից վերաբնակեցրել են եւ պետությունը ստանձնել է պարտավորություն տարբեր հարցեր լուծելու։ Հիմա սա լրիվ ուրիշ բան է, հա, ասենք թե չգիտեմ, մենք ուր ենք հասնելու, երբ որ մենք հերթով ամեն ինչին համաձայնվենք մեր թշնամու եւ դա ասենք, որ դա խաղաղության խաչմերուկ է կամ ծրագիր է։ Լավ, հասկանալի է, ընդունենք խորհրդային տարիներին իսկապես այդտեղ ոսկեպար, Բաղանիս, Կիրանց այդ հատվածում եղել են ադրբեջանական բնակավայրեր, որոնք հետո փաստորեն անցել են մեր վերահսկողության տակ, բայց դրա փոխարեն մենք բոլորս գիտենք, որ եղել է Ջողազի ջրամբարը, որտեղ 850 հեկտար հարևանությամբ արդեն մոտ, դա արդեն ադրբեջանական վերահսկողության տակ է 30 տարուց ավել, ուղղակի այդ գյուղերը գալիս էին այդ մեր գյուղական բնակավայրերի միջով ճանապարհը այդպիսներ։ Հիմա ինչը ինչի դիմաց, նորից կրկնում եմ, մի բան, երբ որ դու զիջում ես, փոխարեն ինչ-որ բան պետք է ստանաս, որպեսզի այդ բանակցային գործընթացը ունենա ողջամիտ տրամաբանություն։ Ինչևէ, սիրելի հայրենակիցներ, այսօր մեր տաղավարը եմ հրավիրել այս եւ նմանատիպ այլ հարցերի հետ կապված քննարկում կազմակերպելու համար Արկադի Վարդանյանին, քաղաքագիտության դոկտոր, հրապարակախոս, շնորհակալություն պարոն Վարդանյան, մեր հրավերը ընդունելու համար, եւ Գառնիկ Իսագուլյանին, ազգային անվտանգության կուսակցության ղեկավար եւ բավականին հարուստ քաղաքական փորձառություն ունեցող անձնավորություն, բոլորդ էլ ճանաչում եք, երկուսն էլ մեր հյուրերը հայտնի դեմքեր են մեր հանրապետությունում։ Հարգելի գործընկերներ, ես արդեն մի փոքրիկ մուտքային այսպիսի բանազևեցի այն ինչն է ամենաարդիականը այսօր։ Իհարկե, նաև երեք տեղի ունեցել արցախցիների հանրահավաքը, որը կազմակերպել էր Շուշիի քաղաքապետը, չեմ ուզում նաև ասեմ, որ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգն էր այստեղ, հա, մի ձևի զարմանալի բան է, Թուրքիան ներկայացնում է ՆԱՏՕ-ն, մենք ուրեմն ասենք, որ կարող է Թուրքիան հարձակվի, եթե հետանկլավները չհարձակվենք, հիմա այդ ՆԱՏՕ-ի կազմակերպության ամենապատասխանատու անձը այցելում է Հայաստան, ես դեմ չեմ, որ բոլոր ուրեմն ուժային կենտրոններից աշխարհի Հայաստան կան եւ ինչ-որ բաներ մենք բանակցություններ կամ խոսքուզություն ունենք, բայց ինչ է տալի, ուր են գնում, որտեղ են հայտնվել։ Պարոն Իսագուլյան, խնդրեմ ձեր կարծիքը այս ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Հայրականության մեջ ամեն ինչ գլխի վայր է միշտ ներկայացվում։ Նախ որևէ տարածքի հետ կապված, եթե խոսակցություն է գնում, մեր համանդրության մեջ հստակ է դրված, որ տարածքների հետ կապված ցանկացած խնդիր, եթե դա պետք է օտարվի, դա լուծվում է հանրաքվեի միջոցով։ Սա թիվն է խնդիրը։ Թիվ երկու խնդիրը։ Բացեք խորհրդային միության, ուրեմն ուզում եք սահմանադրությունը բացեք, ուզում եք հանրագիտարանները բացեք, ուզում եք հին քարտեզները բացեք։ Հայաստանը 26 թվականի քարտեզով եւ նաեւ 32 թվականի 31000 քառակուսի կիլոմետր։ 31900 քառակուսի կիլոմետր։ Որից հետո դուք որևէ փաստաթուղթ չեք կարող ցույց տալ, որ այս տարածքից 31900 քառակուսի կիլոմետր, թեկուզ 1 քառակուսի մետր կամ 1 քառակուսի սանտիմետր ինչ որ մեկի համար օտարվել է։ Խորհրդային միության ժամանակ, քանի որ միջպետական սահման որպես այդպիսի գոյություն չուներ, ապա շատ հարցեր լուծում էին կոլխոզի նախագանների մակարդակով։ Ասենք ադրբեջանցիները ոչխարապահությամբ էին զբաղվում, հայկական այդ տարածքում մարոտավայր կար, գալիս էին իրենց ոչխարը տեղ արածացնում էին։ Հետո կոլխոզները միմյանց մեջ ինչ որ բան էին թուղթ էին գրում, բայց նույնիսկ այնպես թուղթ չկա, որ այս 31900-ից որևէ սանտիմետր որևէ մեկին օտարվել է։
Ստեղ էլ շատ հետաքրքիր պատմություն, եթե մենք նայում ենք հայրականության մեջ կենտկոմի առաջի քարտուղարներ ունեցել ենք դե բնականաբար, բոլոր այն քարտուղարները, ովքեր տարածքային առումով նման կարգի զիջումներ իհարկե ոչ փաստաթղթավորված կատարել են դրանց մեր ազգը աստվածացնումը, անուններ չեմ ուզում տալ։ Բայց ինչի՞ չեք ուզում։ Որովհետև գիտեք, այստեղ էլի կասեն Իսագուլյանը անդրադարձա։ Ես օրինակ շատ ներողություն որ ընդհատում եմ, պարոն Իսագուլյան, հետո մենք իհարկե արագ կանցնենք ներկա փուլին, ես մի էպիզոդ եմ ուզում հիշեցնեմ, ուրեմն երբ որ Հեյդար Ալիևը, եթե չեմ սխալվում, 78 կամ 9 թվականին նշանակում է խորհրդային միության նախարարների խորհրդի նախագահի առաջտեղակալ, փորձ է անում, խոսելով պաշտպանության նախարար Յազովի հետ, փորձ են անում, որ այդ Մեղրի սահմանամերձ, Մեղրի Իրան սահմանի 42 կիլոմետրի վրա կառուցեն այսպես կոչված ռազմական բնույթի գրունտային լայն ճանապարհ, որպեսզի արդեն այդ Նյուվադի եւ այլը, որպեսզի դրա շարունակությունը տեղաբաշխեն ադրբեջանական գյուղեր եւ այդ ինչ որ դուք ասեցիք, ոչխարապահության եւ այլը, կամ այսպես գրավեն, հա, այսինքն դրանց նպատակը դեռ խորհրդային տարիներից պարզ էր, որ իրենք էքսպանսիա անեն այդ ոչխարապահությամբ, ուրեմն ավելի շատ, ուրեմն երեխաներ ունենալով եւ այլ, եւ փաստացի դեֆակտո գրավեն այդ տարածքները, դուք իրավացեք։ Եւ հիմա ինչ է տեղի ունենում։ Հյուսիս հարավ ճանապարհները մեր բոլոր ուզում են փակել։ Միջանցքի տրամաբանությունն են, որ մեզ փակեն ճանապարհ դեպի Իրան, Իսլամական Հանրապետություն։ Այս գյուղերի տարով մենք Վրաստանի տարածքով էլի դեպի հյուսիս գնալու ճանապարհները փակում են։ Նիկոլը հստակ խնդիր է լուծում։ Մենք ունենանք ճանապարհ մենակ դեպի Արևմուտք, դեպի Թուրքիա եւ Արևելք, Ադրբեջան։ Մեզ պարտադրում է սա։ Եվ այն ինչ որ ինքը ոսկե պարում ասեց, այդ գյուղերի բնակիչների առաջ, կամ այն քարտեզը, որ հիմա դարձրել է բան եւ ցույց է տալի բոլորին, դա քրիշ կատակություններ են։ Հիմա սա է, թե ինչու է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը գալիս Հայաստան։ Չգիտեմ, ցանկացած մեկնել իրավունք ունի, եթե տվյալ պետությունը ընդունում է, գա, հասկանալի է։ Ուղղակի գիտեք, մենք հապկի անդամ ենք։ Հիմա դա սխալ է, ճիշտ է, լավ է, վատ է, դա այլ խնդիր է։ Հապկի անդամ պետությունների ղեկավարները գալիս են, կամ հապկի ղեկավարը գալիս է Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետության որևէ պաշտոնատար անձ Վարդասյան չի ընդունում այդ մարդուն, այն էլ այն ծանր օրերին, երբ որ Հայաստանը խնդիր ուներ լուծելու։ Շատ բարի։ Պարոն Վարդանյան, խնդրեմ անկլավներ եւ դրանից բխող եւ հետեւանքներ եւ միգուցե ստեղծված իրավիճակի այսպես քաղաքական գնահատական։ Ես ցանկանայի ցել դրանից, որ շեշտեմ, որ այսօրվա զրույցի մասնակիցներս, մենք երեքս էլ, շատ լավ հիշում ենք խորհրդային տարիները։ Համենայն դեպս ես շատ լավ եմ հիշում։ Եվ նաև պետք է չմոռանանք այսպես կոչված Լենինյան Լենինի ազգային քաղաքականության առանձնահատկությունները։ Երբ ուսումնասիրում ես ընդհանրապես խորհրդային միության այդ ամբողջ պատմությունը, ապա այս հատվածում, որը վերաբերում է ազգային քաղաքականությանը, Լենինյան ազգային քաղաքականությանը, տեսնում ես, որ միտումնավոր արվել են քայլեր, որոնք իրենց մեջ պարունակում են այսպես բավականին պայթուցիկ ականներ, եւ այդ ամեն ինչը հաշվարկված էր ապագայի համար։ Մենք տեսնում ենք, ոչ միայն մեզ մոտ է այդ խնդիրը առաջացել, անկլավներ, էքսկլավներ եւ այլն, Միջին Ասիայի մի քանի երկրների միջև նույնպես կան, հիմա Տաջիկստան, Ղրղստան, այո նախինում Ֆերգանայի մասով Ուզբեկստանի, այո ճիշտ այդպես, այսինքն այդ ամենը արդեն նախապես ոնց որ ասած պլանավորված էր, եւ այսօր մենք քաղում ենք դրա պատուգները։ Հիմա ես կարծում եմ, որ այս հարցում անկլավներ, էքսկլավներ եւ այլն շան գլուխը թաղված է հետեւյալում։ Մենք երեքսեր շատ լավ գիտենք, որ խորհրդային միության փլուզումից անմիջապես հետո եւ Ադրբեջանը եւ Վրաստանը իրենց հայտարարեցին իրենց առաջին հանրապետությունների իրավահաջորդներ։ Ի տարբերություն այդ երկու մեր հարևան երկրների, մեր առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարեց, որ Հայաստանը հանդիսանում է Սովետական Հայաստանի իրավահաջորդ։
սրանով արդեն վերջակետ դրվեց ցանկացած ուրեմն խառնի խշտի հարցերի։ Հիմա այսօր երբ որ մենք զարմանում ենք եւ վրդովվում ենք, այդ հայտարարությունը իրավական առումով որևէ դերակատարություն ունի։ Իհարկե, երբ որ ԱԵՏ-ի ոնց, ասինքն իհարկե, երբ որ երկրի նախագահն են նման բան հայտարարում, սա նշանակում է սա դիվանագիտական հայտարարություն է։ Սա հենց այնպես ասած խոսքեր չեն։ Եվ հիմա երբ մենք փորձում ենք վիճաբանել մեր հակառակորդների հետ, ապացուցել, որ այսպես չէ, այնպես է, եթե այս անկլավը ձերն է, ուրեմն մեկն էլ իմն է եւ այլն, մեզ անմիջապես մեր քիթը վերցնում ու մտցնում են այդ հայտարարության մեջ, ասում են, լսեք, դուք ձեզ հայտարարել եք սովետական Հայաստանի իրավահաջորդներ, դե ուրեմն բարի եղեք նաեւ ընդունել այն աշխարհագրական քարտեզները, որոնք ճանաչվել են խորհրդային Հայաստանի կողմից։ Հասկանալ, դա թող Արծվաշենը տա։ Էլ ումից է բողոքում։ Ներողություն, Արծվաշենը տալիս են։ Հա, թող տան ճուժողներ ես էլ։ Բայց ոչ մի բան մենք այդպես միտք չկա, որ պիտի ստանանք ինչ-որ։ Չէ, ընդհանրապես նման հարցերում առավել հարգանքի արժանանում այն երկիրը, որը հզոր է, որը ունի հզոր բանակ, որը ունի կայուն տնտեսություն եւ որը վայելում է հարգանք ամբողջ աշխարհի կողմից։ Ցավոք սրտի այսօրվա Հայաստանը ոչ մեկը, ոչ մյուսը, ոչ էլ երրորդը չունի։ Այնպես որ ունենք այն, ինչ ունենք։ Հա, պարոն Վարդանյան, ներողություն, մենք հաղթած երկիր էինք 94 թվականի Մայիսյան զինադատարից հետո։ Մինչև 20 սեպտեմբերի 27-ը մենք հաղթած, ուրեմն 12000 քառակուսի կիլոմետր, ուրեմն անվտանգության գոտի, նույնիսկ թեզ կար նոր պատերազմ, նոր տարածքներ, չէ՞ պարոն Իսագուլյան։ Եվ այլ եւ այլ, չեմ ուզում մանրակրկիտ ասեմ։ Հիմա, այսինքն դա մեղմ ասած չեն համապատասխանում իրականությանը, այդ ամենամարտունակ տարածաշրջանի բանակ լինելու հանգամանքը, թե մենք հույսներս դրել էինք, որ դրա հետ միասին մեր պետք է մի ռազմադաշնակից ստրատեգիական, ուրեմն մեզ անպայման օգներ եւ այլ ի՞նչն էր քննիրը, որ միանգամից մենք դες կոտրվեցինք։ Փորձեմ պատասխանել ձեր այդ հարցին։ Ուրեմն 94 թվականին ձեռք բերված հաղթանակը իհարկե հերոսական հաղթանակ էր։ Ամբողջ հայ ժողովուրդը կարողացավ այսպես համախմբել իր ուժերը, եւ ֆիզիկական, եւ մարդկային, եւ ֆինանսական, եւ բարոյահոգեբանական, ինչ ավելի առավել կարեւոր է։ Բայց դրանով այդ հաղթանակով մենք իրականացրեցինք կամ կյանքի կոչեցինք ընդամենը մի փոքրիկ մասը այն հզոր փաստաթղթի, որը կոչվում է ամերիկյան նախագահ Վուդրո Վիլսոնի իրավարարվճիռը, որը կայացվել էր առաջին համաշխարհային պատերազմի արդյունքներով, որին հավանաբար ես կարծում եմ դուք բոլորը ճանոթ եք, լավ ճանոթ եք, չէ՞։ Հիմա այդ փաստաթուղթը ճանաչվում է աշխարհի բոլոր հեղինակավոր համապատասխան օրգանների կողմից, մարմինների կողմից, և մնում է ուժի մեջ այնքան ժամանակ է մնալու, մինչև կյանքի չկոչվի։ Այդ ուղղությամբ մենք պետք է աշխատենք։ Ոչ միայն այդ փաստաթղթի մասին է խոսքը, ես դա շեշտում եմ, կան բազմաթիվ այլ փաստաթղթեր, որոնք ճանաչված են ամբողջ միջազգային հանրության կողմից, բայց մեր այսպես կոչված անկախության տարիներին ես չնկատեցի, որ այդ փաստաթղթերից որևէ մեկը դրվի սեղանին եւ դառնա քննարկման առարկա։ Մենք 94 թվականի ինչի նշեցի, 94 թվականից մինչեւ 2020-ը, կարևոր չի նախագաները ովքեր են եղել եւ այլն, մենք ժամանակ ենք ունեցել, որտեղ կարծում եմ բոլոր իշխանությունները պետք է Հայաստանի Հանրապետության հաջողությունների համար աշխատեն։ Եթե մի իշխանություն հակառակ է աշխատում, աշխատում է պետության պարտության համար, հայրենիքի կորստի համար, բնականաբար դա պետք է, այդ հարցը պետք է լուծում ստանա, չի կարա չլուծվի։ Հիմա, այսինքն, քանի տարի է, 94-ից մինչև 20 թվական, 26 տարի, այդ ընթացքում ինչ մենք չենք արել ռեալ, կամ մի մասամբ արվել է, մասամբ չի արվել, որպեսզի մենք ունենայինք այն, ինչ որ այսօր պետք չունենայինք։ Գիտեք ինչ, մենք ոչինչեր չենք արել, ինչ որ մենք արել ենք, կամ ցույց ենք տվել, թե իբրև անում ենք կամ արել ենք, այդ ամենը անմիջականորեն կախված է Ռուսաստանի հետ։ Եկեք չմոռանանք այդ մասին։ Եկեք չմոռանանք ամենակարևոր պատմական փաստերը,
չմոռանանք այն արմատները, որից ծրել են բոլոր մեր այսօրվա խնդիրները, այդ թվում նաև արունոտ պատերազմները, այդ թվում նաև աննախադեպ կորուստները, ցավերը եւ այլն եւ այլն։ Մենք եկեք չմոռանանք, էլի, ճիշտ է, ոչ մեկս պատմաբան չենք մեր մասնագիտությամբ, բայց շատ լավ գիտենք, չէ՞, որ վերջին 3 դարի ընթացքում Հայաստանը իրականում ոչ թե երբևէ եղել է ազատ երկիր, ընդամենը 2 տարի, 1918-ից մինչև 1920 թվականը։ Մնացած ամբողջ ընթացքում մենք եղել ենք եւ մնում ենք Ռուսաստանի գաղութը։ Այդ մասին ինչու եք մոռանում։ Մենք որևէ անկախ, այսպես սուվերեն, այս բառը օգտագործեմ, որոշում երբևէ կայացրել ենք, ոչ երբեք։ Մենք ինչ ենք արել։ Այս 102-րդ ռուսական ռազմաբազան քանի տարի է որ գոյություն ունի։ Մի կոպեկ Ռուսաստանը ծախսում է այդ ռազմակայանի վրա։ Ոչ մի կոպեկ, մենք մեր փողով ենք պահում։ Իսկ այդ նույն ժամանակ որոշ այլ նախկինում խորհրդային ուրեմն հանրապետություններ, որոնց տարածքում կայանված են նման ռազմաբազաներ, Ռուսաստանից գումար են ստանում եւ բավականին շոշափելի։ Ադրբեջաններ Գաբալան ընդհանրապես հանեց Գաբալայի կայանը։ Դե տեսնում եք, ուրեմն սա նշանակում է, որ մենք ինքնուրույն, այսպես ազգանպաստ եւ արժանապատիվ քայլ ի վիճակի չենք անել առ այսօր։ Ճիշտ է, այսօրվա իշխանությունը արդեն որոշակի իր շարժումներով ցույց է տալիս, թե իբրև թեքվում է դեպի արևմուտք, դեպի Եվրամիություն եւ այլն, բայց դրանք էլ են կիսատ-պրատ քայլեր։ Գիտեք ինչ, բայց կարա թեքվի դեպի արևմուտք։ Հպարտ երկիրը, հպարտ երկիրը, իսկ հպարտ երկիրը Սահակաշվիլու ժամանակվա Վրաստանը, հպարտ երկիրը, երբ որ մի բան անում է, ասում է, ապա անմիջապես անում է։ Ինչ է նշանակում, մենք սառեցնում ենք մեր ինչը, մեր անթամակցությունը ժամանակ է շահում, բարոյական։ Միգուցե ժամանակ են շահում։ Ես չեմ հասկանում։ Կառիցնելը որն է, դուս ես գալի, դուս արի։ Դուրներ շրխկացրու։ Չէ, ներողություն էլի, բայց դուք ո՞նց եք, եկաք այդ գետին, պարոն Իսագուլյան, ես հարցս կուղեմ ձեզ։ Տեսեք, մենք գտնվում ենք լավա, վատա, իր պարտականությունը մեր կարծիքով կատարում է, թե չէ, մեկ անվտանգության համակարգում գործող։ Գոհ ես, դժգոհ ես, երկրորդ։ Ոչ, ոչ։ Չէ, մի վարկյան, հեսա կար Հիմա մենք ասում ենք, բանը, դուք ասում եք դուրս գանք, բայց որ դուրս գանք, այդ դուրս գալու ընթացքում մենք երաշխիքներ ունենք, թե ինչա կատա։ Նախ այնտեղ գրկապած ձեզ չեն սպասում, երկրորդն երաշխիք չկա, թե դուրս գալու հետո անմիջապես ինչ կլինի քո երկրում։ Մեզ այդ բոլոր երաշխիքները փորձել են ներկայացնել եւ մեզ մատուցել դեռ 6 տարի առաջ։ Ով ասեմ ձեզ, ով 2018 թվականին երբ տեղի ունեցավ այսպես կոչված Թավշյա հեղափոխությունը, բայց անցավ 6 տարի։ Եվ այդ 6 տարվա ընթացքում մենք հրաժարվեցինք այն առաջարկություններից, որոնք արվել էին դեռ մայիսին 2018 թվականին։ Դուք հիշում եք Միացյալ Նահանգների բարձրացիչյան պաշտոնյաներից ովքեր եկան Հայաստան։ Իհարկե։ Ովքեր էին դա։ Ռուդի Ջուլիանի, այն ժամանակվա Միացյալ Նահանգների նախագահ Տրամփի աջ ձեռքը, ինչպես ասում էին։ Իսկ նրանից անմիջապես հետո եկավ մեկ այլ ավելի բարձր բարձրաստիճան պաշտոնյա, Ջոն Բոլտոն։ Բոլտոն, ես այ տեսնում եմ։ Այս մարդիկ ո՞չ են եկել այդ քյաբաբ խորոված ուտելու։ Նրանք եկել են կոնկրետ առաջարկներով, կոնկրետ բանկար գրպաններում դրված։ Նրանք եկել եւ առաջարկել են, բայց այսպես կոչված վարչապետը այսօրվա ուղղակի հրաժարվել է։ Նրանք ասել է այն, ինչ հիմա դուք եք ասում, որ մենք գտնվում ենք ինչ որ անվտանգության, ինչ որ հաստատված, իրոք է, համ գտնվում ենք, համ չենք գտնվում հիմա փաստը։ Չէ, մենք դե յուրը գտնվում ենք։ Չէ, մենք այդտեղ գիտեք ինչ, ոնց ասեմ ձեզ, չգիտեմ հայերեն դա ոնց ասանչում, ռուսերեն շատ լավ, մայջիկի դլեբիցիա, մենք այդ կարգավիճակում ենք այդտեղ գտնվում, ոչ ոք մեզ այդտեղ չէր սպասում եւ չէր էլ օգնում, ոչ մեկ չէր օգնում, եկեք հիշենք մեր մանկությունը։ Եկեք հիշենք։ Բայց միգուցե դա մեզնից է գալիս։ Հայաթու մորենը, հայաթ, որ ֆուտբոլ էին խաղում, կամ այն հայաթից մեկը գալիս էր մեր հայաթի տղեկից մեկին ինչ որ ապտակում էր կամ չգիտեմ ինչ էր անում, ի՞նչ ա, մենք պիտի նրան պաշտպանենք, չէ՞։ Իսկ եթե մենք նրան չենք պաշտպանում, նա ինչպես կարող էր իրեն պաշտպանված զգալ։ Եվ ինչ գործ ուներ նա այսուհետև շարունակել այդ հայաթուն ֆուտբոլ խաղալ։ Պարոն Իսագուլյան, խնդրեմ ձեր արձագանքը կշարունակեք։ Հետաքրիր էր լսել ձեր երկխոսությունը, երկար
Բայց ցավոք շրթի այնինչ ասվում է, դրանց մեջ գոնե 1% ճշմարտություն չկա։ Սա է ողբերգությունը եւ մեր հանրությունը սա լսում է։ Որևէ մեկը, Լևոն Տեր-Պետրոսյանը, ոչ իրավունք ունի, ոչ էլ իրան տրված է ասել, թե Հայաստանի Հանրապետությունը ում իրավարջորդն է։ Դա հստակ գրվել է Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրում։ Ես եղել եմ Գերագույն խորհրդի պատգամավոր, եւ այդ հռչակագրում շատ հստակ է գրված, որն է Հայաստանի Հանրապետությունը։ Եվ Հայաստանի Հանրապետությունը ձևակերպել է ոչ թե միայն խորհրդային, կամ նաև 18-20 թվականի մասին խոսակցություն։ Պատահական չէ, որ այսօր Ադրբեջանը, Թուրքիան ուզում են, որ Հայաստանը փոխի իր հռչակագիրը, որտեղ այն ինչ որ գրված է այդ հռչակագրում, դրա հեղինակն է նաև Լևոն Տեր-Պետրոսյանը, ինքն է տակստո ագրել։ Այնտեղ սևով սպիտակի վրա գրված է, որ Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետությունը եւ Լեռնային Ղարաբաղը 89 թվականի դեկտեմբերի 1-ի որոշման համաձայն միավորվում են, եւ այդ միավորված պետությունը կոչվում է Հայաստանի Հանրապետություն։ Կարդացեք հռչակագրի պրեամբուլա, սևով սպիտակի վրա է գրված, եւ Լևոն Տեր-Պետրոսյանը ստորագրել է, սիրում ենք իրան, չենք սիրում իրան, այդ հռչակագրի տակ, որտեղ նորից եմ կրկնում, գրված է, որ Հայաստանի Հանրապետությունը իր անունը ստացել է հայկական ԽՍՀ եւ ԼՂ-ի միացումից։ Եվ հռչակել ենք մենք մեզ անկախ այդտենց։ Այնտեղ կա 11-րդ եւ 12-րդ կետ։ 11-ը ասում է, որ ցեղասպանության հետ կապված կա տերմին Արևմտյան Հայաստանում, Օսմանյան Թուրքիայում եւ Արևմտյան Հայաստանում, որը շատ ուրեմն մտահոգում է բանին, այսպես կոչված Թուրքիային։ 12-րդ կա, որ այս հռչակագիրն է այն փաստաթուղթը, որով Հայաստանի Հանրապետությունը իրեն հռչակում է։ Հիմա չգանք այսօրվա օրերին։ Հիմա ասել, որ գիտեք ինչ, մենք մեզ դիտարկել ենք խորհրդային Հայաստանի իրավահաջորդ, ես չգիտեմ, Լևոն Տեր-Պետրոսյանը երբևէ տենց բան ասել է կամ որտեղ է ասել։ Բայ իհարկե ասել։ Հիմա կարելի է շարունակել։ Իհարկե։ Չէ, ուղղակի որպեսի մտքի թեմա։ Չէ, ախր պետությունը կենտրոնանանք դրա վրա, էլի։ Պետությունը իր անկախությունը հրճակում է հրճակագրով։ Անդորո ԱՊՀ երկրների այդ Ալմատի հրճակագիր, որ ասում են, Ալմատի հրճակագիրը անկախ պետությունների համագործակցություն։ Անկախ պետությունները գնացել են համագործակցության եւ հրճակագրերի հիման վրա։ Հայաստանը այդ հրճակագրով է միացել Ալբաթի հրճակագրը։ Հանի Սագուլյան, գալիս ենք այսօրվա օրը։ Հապ կասեմ, հապկում կարդացեք երկրորդ կետը, որ պետությունները հապ անդամ դառնում են իրենց հրճակագրերի, անկախության հրճակագրերի հիման վրա, որտեղ նոր չեմ կրկնում, սևով սպիտակի վրա գրված է այն, ինչ որ գրված է։ Ահա թե ինչու Նիկոլը եւ նա սատելիտները ամեն ինչ անում են, որ փոխեն այդ հրճակագիրը։ Ո՞տեւ է հրճակագրով հանդերձ, դա է մեր անկախության փաստաթուղթը, մեր ծննդյան վկայական ը։ Եվ դրանից այն կողմ անցնել չի կարելի։ Այդ փաստաթուղթը նորից եմ գրում, դա միակ փաստաթուղթն է, դրանով ես դու ԱՊ անդամ դարձել, դրանով ես դու հապկի անդամ դարձել։ Հիմա գալիս ենք, մենք հայտարարել ենք, որ մենք սառեցնում ենք, հիմա անկլավները պետք է տա իշխանությունը։ Գիտեմ ով է սառեցնում, ո՞նց է սառեցնում։ Դա հիմա փաստացի ռետորաբանությունը կա։ Մյուսը ասել, գիտեք, ես հասկանում եմ, կան մարդիկ, ովքեր խոսում են Վիլսոնի իրավաբան հջրի կամ բանի, ոնց է կոչվում այդ փաստաթուղթը, ինչ պայմանագիր, այդ պայմանագիրը հիմա աշխատում է։ Պայմանագիր, ի՞նչ պայմանագիր։ Այդ ի՞նչ պայմանագիր է, իրավարար վճիրը պայմանագիր չի։ Իրավարար վճիրը դա իրավարար վճիրը։ Այդ եմ ուզում ինքը մարդը կարկնի, որ Սևրի դաշնագիր հիմա գույություն ունի։ Ո՞վ է ճանաչում այդ Սևրի դաշնագիրը։ Գիտեք ինչ, եթե դուք ինքներդ չեք ճանաչում, որևէ մեկը չի էլ կարող ճանաչել։ Ներողություն եմ խնդրում, դե լավ, Միացյալ Նահանգները ճանաչում են Սևրի դաշնագիրը։ Միացյալ Նահանգները իր պրեզիդենտին հանձնարարված միսիան մինչև վերջ կատարեց, կամ Բոլթոնը, որ եկել էր Հայաստան, Հայաստանից ինչ էր ուզում, խեր գնացել Մեղրի,
ինչ խնդիր էր լուծում։ Այն ինչ որ հիմա անում են, արևմուտքը անում է, դուք Ռուսաստանին մեղադրում եք։ Ինչ կապ ունի Ռուսաստան։ Ախր պատմություն իմացողը մասիսը ոնց էր, ոչ հու, մասի շրջանը, Վարդենիսի շրջանը ոնց էր, ոչ հու, Մասարքեչը, Երևանում ինչքան հայ կար, Ծաղկաձորը ոնց էր, ոչ հու, Նարաչիչակ, 28 թվականին, եթե հայնադարձություն չլեր մեծ քանակի, 1828 թվականին, այս տարածքի շրջանում ովքեր էին ապրում, դուք գիտեք վիճակագրությունը, 47 թվին, ինչքան հայ կար, ինչքան, իհարկե, այսինքն մենք, նա գիտեք ամենավատ բանը ուրացումն է, երբ որ մարդը ուրանում է, մենք ազնիվտի լինենք ու նայենք ազնիվ պատմության աչքերի, հիմա հանուն Իսակյան, ով է ուրանում, բոլորը, բոլորը, նրանք ովքեր այսօր մեղադրում են, շատ են, գերակշռում են, հիմա դες Ուկրաինա պետություն մինչև 18 թվական է եղել, դες պետություն է եղել, թե Ադրբեջան է, Ադրբեջան եղել է, Ղազախստան եղել է, միջինասիական որևէ պետություն եղել է, մինչև 36 թվականը Ղազախստան չկա, Թուրքեստան է կոչվել միասյա, այդ բոլոր պետություններին ուվեստ է, ներողություն, նույնիսկ Ղազախստանը մինչև 1936 թվականը եղել է ինքնավար հանրապետություն, Ռուսաստանի Դաշնության կազմում եւ կենտրոնի առաջարկող եղել Լևոն Միրզոյանը։ Միրզոյանի արձանել վերջերս հանեցին իր անունով փողոցներ, այսինքն կա մի հատ ազգ է, ժողովուրդ է, որը իր պատմության մեջ զբաղվել է պետություններ ու ազգեր ձևավորելու։ Մոնոլոգի նման որ չվերացվի, պարոն Վարդանյան, մի քիչ երկար լսում եմ, չէ, մի քիչ ներ, ես գիտեմ, դրա համար ես ուզում եմ հիմա մենք կոնտեքստը փոխենք։ Դուք դի ազնիվը լել, պատմության առաջ մենք ազնիվ լինել։ Որ ազդվեցիք ինչ որ, չէ, ես ինձ պետք է համաներից չեմ ազդվում։ Չէ, ազդվել պետք չի։ Որպեսզի մոնոլոգի նման։ Մեր ժողովրդին որ ասում են Սևրի Դաշնագիր, ես խեղճ ժողովուրդ եմ, մտածում եմ, հլը այնտեղ նստած է Վիլսոնը ու այդ քարտեզը հլը գծում։ Մորանակ Վիլսոնի, մենք այսօր հասկանալի է։ Այսօր մի հատ քննելու է արևմուտքի Ուկրաինայի նման Ռուսաստանի դեմ պատերազմելու համար որպես միսես պետք։ Պեդոֆիլիայի զոհը խեղճ տղեն Մակրոնը տանչապասել է, չէ՞ որ կինը բռնաբարել է, այդ պեդոֆիլիայի մի հատ բռնում են, միսակ խեղճ հայերի մեջ ամենամեծ հայուանքը մարդուն ասում են գորբեգորել ես, այսինքն գերեզմանից հանեն, ուրիշ գերեզման տանեն, հիմա միսակ Մանուշյանը կռվել է իրանց երկրի համար, իրանց ազգային հերոսն է, վերցնում են, վերաթաղում են, դա մեր ազգային հերոսներին ուղարկել են Բաքվի բանտերը, մեր ազգային հերոսների արձանները պղծում են, մերոք ոգևորված են, որ Միսակ Մանուշյանին տեսակ արա այս ինչ արեցին, այդ պեդոֆիլիայի զոհին հայերը ինչի համար են պետք, պարոն Վարդանյան, ախր ձեր ազգական, մի քիչ ազնիվ պիտի լինի, պարոն Սագուլյան, հասկանալի է, կշարունակ ենք ժամանակով, խնդրեմ, գիտեք ինչ, ես լսում եմ այդ մենախոսությունը, դե երկուսդ էլ մեղադրում եք, որ մենախոսում եք, ես ճիշտ եմ, ես զարմանում եմ, զարմանում եմ, որ պարոն Իսագուլյանը չի հետևում այն իրադարձություններին, որոնք այսօր մեր աչքի առաջ են կատարվում, այսօր, ոչ թե 100 տարի առաջ կամ 1000 տարի առաջ, ինչ է արել, ինչ է անում այսօր Ռուսաստանը, ինչ է անում, հանցագործություն, միջազգային հանցագործություն, հարձակվում է այլ սուվերեն պետության տարածքը, բնաջնջում է այդ երկրի բնակչությանը, խաղաղ բնակչությանը, Միացյալ Նահանգները Իրաքի վրա, Սիրիայի վրա, Միացյալ Նահանգները թողենք հանգիստ, ոնց, այսինքն նրանք 1000 կիլոմետր հեռու պետությունների վրա հարձակվում են, սա իր քթի տակ իր դեմ բան են սարքում, ինքը ինքնապաշտպանվելու, իր անվտանգությունն ապահովելու իրավունք ունի, ես զարմանում եմ, երկու օր առաջ ավարտվեցին այսպես կոչված նախագահական ընտրությունները Ռուսաստանում, սա արդեն վերջի դիմակն էր, որը Ռուսաստանը իր սփաթից հանեց ու շպրտեց դուրս, այլ եթե մենք ուսումնասիրենք Ռուսաստանի ամբողջ պատմությունը, սկսած Իվան Գրոզնուց, ապա մենք կհամոզվենք, որ դա միշտ ագրեսիվ երկիր է եղել, միշտ, ովքեր են հիմա, քանի ազգ կա Ռուսաստանի այսպես կոչված ֆեդերատիվ Ռուսաստանի կազմում, հարյուրավոր, հարյուրավոր, հենց սրանց վիճակը նաև, հիմա ում են ուղարկում պատերազմի Ուկրաինա, հիմնականում յակուտներին, թաթարներին, դո չգիտես բուրյատներին,
Dagestanțineri, Chechenneri, Sovieti zamanak ha 300.000 hay chi gnatsel, qrvel hayrenakan mes paterazm. Sovieti zamanak hima thognenk, aisor va masin khosenk. Ha hima inch enk men khosum, ekek mes shaheris khosenk mi hat. Hima ete duk verum ek kapek et Urem shaheris yerp khosum enk, hargeri paromik Merkumyan. Menk piti arachin hertin haskananq inkneres mer tegh es ashkharum, es patmutyan mech. Ai hima, vor n-am mers tegă. Vor n-am mers tegă. Iev, ait voroșumit heto miai, ureme, zeva vorenc, merg dir coroșuma. Hima mers tegă, pa. Merg het petkelinenc. Ca kakir ashari, te fascistacan rusesc. Vor ca kakir, te mea tasă. Te let, ca kakir. Putine, porțet. Ai zic că vor ecuat gumi ca musnana, ișor mechi vortun, vortun. Te ce gumi ca Stambulian, convenția în parta drum. Miucean tarinerin, gumi ca ra. Ima car ce car. Soveta ca miucean tarinerin. Parta drum, parta drum. Ce e va? Bine, bine. Mă vor da Turcia, na ca kakir, vor da. Ca umel mi-a Lianciu car, Artur e Lianciu e în asum. Poate în martie, Orenkov, cei în parta drum pe tuciun nerit, americani zor că Siria e mici corțuni. Bana veci, măcar da, ce fi care le ici. Nerăguțu. Ai sarcem tare. American, american zor că Siria e mici corțuni. Putine. Halep caga că inciu vera. Iar cercri recavare. Paștonapes din el pahange. Americai hasei care își repartu. Ce paștonapes pahange. Nu vor aceleg vor. Ce aș panuțiunit amici apes heto. Miațal nagnere. Părkețin. Harul hazara vor. Mer vor pierde. Așa că în cercri vor. Harul vor milion. Hântcați neri ce aș panuțian. Ien tarkeț. Urișteri petuțian te dara. Imai că ce aș panci. Ha, merg, ha, Franța a zis în șatsirum, vor pana, vor perintane, micani vor pana, zbacen paie. Heto? Paru, Martania, la, tu când ne-ți ai calum, asec tu havata sa zic, zeia sa zic, vrea vor. Liovin, Liovin, Martania. Ghitekinci, ies Rusastan, șatlavem ce anacium. Ies aintech tarine și au una caprele. Ies șatlavem ce anacium. Miro pe Rusastan, de ce duc asel hajoguțan business-ul? De gite că da, Gorbachev, aspes coșvat perestroica. Ești pastabană ce mele, voci Rusastani coșbani. Bați duc Iverčo, Karogatselek, Inknurun, ce arans vor avea Hovanavorsan, asta e la Noricem că când am duc, ești ce clasum? Lăsăm. Noricem că. Da, Gorbachev, perestroica ei, aspes asat arracin tarineri, pătugnel nei, vor în chine suna ca întreba ca neri, se țin verațvel. Ughaki verațvel, armata hilar veții. Asta nu mec. Duc și la chite, nu sunt la cantă macan, neri pat muțune, e vrus asta, nu e mezmot, hai asta nu mi-cer catarvom. Hima e sol, merg, hai asta nu. Menc inci un enc, hai ca can, voci mi ban, voci mi ban. Energetica în mereci, hață mereci, voci mi ban în mereci. Șutov gerițel că zărcvenc. Șutov gerițel că zărcvenc. Vor n-am mere. Menc inciu parscastan inci în caroganum gaz nercărel. Ejan gaz. Parscastanit. Aio. Miropel. Iranit. Ha, Iranit. Ege gezez patas hanem. Inciu ce în caroganum naft nercărel. Neregutum, lăsec gazi masin. Vorovete, menc paimanag, iren cânchel. Rusastani Gazpromi het. Vor ai suhet, miain Rusastani Gazpromi. Miropel. E miain Rusastani Gazpromi. Tul tăvuceam. Voci. Mem Iranul cune. Ies miropel, lăsec, ies carceasem, pa unui sagulean duc el lăsec. Desec. Duc irava se ec mitanu, vor menc tase rectvacani vercin, vor ies când a dat elei jamanakin, menc rusacan Gazpromin Hanznelov, hai rus gazardi, verci xantoco să iere ca un milion dolari dimaț, iere ca un milion dolari. Iskin ce e mas mas haznum? E întadreal bane ener vor, mes micanian ca mejan gaztan, ca mijazga în ghinda. Ima ce muzum mătem te vedem, sa hetarchit patmusuna. Ուրեմն հետո, երբ որ կառուցվեց Իրան-Հայաստան գազամուղը, այո, որի դիամետրը շարավիղը երկու անգամ փոքր է, քան ռուսական գազատարինը, բայց նույնիսկ այս պայմաններում, այ եթե դուք ասեիք, որ մենք Իրանը սանկցիաների տակ ա, մենք վճարահաշվարկային համակարգ Իրանի հետ չունենք, այսինքն նա չի կարա մեզ գազ տա, մենք գազի դիմաց վճարենք, վերջ, դա միջազգային սանկցիաների տակ ա, ինչ սխեմա ա գործում, երևի դուք կիմանաք անպայման, պարոն Իսագուլյանդեն, մեկ խորանարդ մետր գազի դիմաց մենք Իրանին տալիս ենք 3 կիլովատժամ էլեկտրաէներգիա։ Եվս 1 կիլովատը մեզ մնում է ձրի։ Հիմա տեղով գալիս է այդ գազամուղով ընդամենը 400 միլիոն խորհրդ մետր գազ Հայաստան։ Ընդհանուր առմամբ մենք 2.2 միլիարդ խորհրդ մետր ենք սպառում։ Հիմա այդ 400 միլիոնը, որ ձեր ասածով, որպեսզի մենք դարձնենք 1.5 միլիարդ, որը մաքսիմալ թողունակությունը կլինի այդ խողովակի, դրա համար ինչա պետք։ Դրա համար պետքա որ քո բարձրավորտ էլեկտրահաղորդման գծերը
Irani du hzoratsnes. 10 tari a menk chen karoganum Irani et et hartse lutsen. Nakhin ishkhanutyun ner amen tari asme tarva verchin. E berek lutsen et hartse. Entamene 100-110 million euro yartser. Chen karogan. Yes generav pashtonatar anz bazmativ ankamner entunel en patvirakutyun. Aha. Miatsal nagneri chat tegerits. Arachi hartse vor bartsatsnumein vor duk Irani islamakan hanrapetutyan et zer haraberutyunere ti pokhek. Meng, baner enk berelu tarel. Hima, gidek petakan gakhtvikel, asik bajak pti berenk sanktsiayi tak e, tul chen talis mes. Arevmutk'e tul chi tali. Bajaki teghe gerum eink tugh, chisht e eto berum eink bajak, vor karoganan berenk. Arevmutk'e mez asel e, kerkneret bats gnatsek Parskastani het, gortsogutyunner arek. Ar michapes hetevum er padja mijotsner. Mez Արևմուտքին մենք պետք ենք Ռուսաստանի դեմ կռվելու մսի համար մենք։ Հիմա ի՞նչ ոչ մի բան ի՞նչ ներողություն գազ ո՞նց բերենք Իրանից, ասեք, դե այդ ինչ որ ես ասացի։ Դե գազը բերենք։ Հա, խփել։ Իսկ երկաթ գիծը, ինչու ենք հանձնելը Ռուսաստանին, կարող եք ասել։ Էդ էլ հո գազ չի, ոչ էլ նավթա։ Հա, գազի թեման փակես։ Մեր էլ գազի թեման փակես։ Գազի թեման չենք փակում։ Դե ասեք ո՞նց գազ բերենք։ Երբեք չենք փակում։ Դե ասեք։ Ե դա համար մասը է, հարցով մասնագետները պիտի աշխատեն։ Հենա մեր թևիտակ է այդ գազը։ Մեր կողքնա։ Գիծը հանձնած է Իրանց։ Ինչ է տեղի ունենում, կարող եք ասել։ Ինչպես։ Օրինակ ասեք, այդ գիծերը պատկանում են ընդհանրապես ռուսական RJD-ին։ Հա։ Ինչ է փոխվում։ Ո՞նց ինչ է փոխվում։ Մեր չի, մեր երկար դիտը չի, ինչ է փոխվում։ Հիմա որ դու արաբանաս հավաքելով հարյուրավոր միլիոններով կոռուպցիոն փողեր են աշխատել այդ նույն ռուսները, ովքեր այսօր այնտեղ տիրություն են անում։ Ախր տիրություն անողներից։ Բայց գիտեք որ վնասաբեր բան է։ Հայաստանի երկաթուղին գիտեք ինչ կարող։ Համար եթե քո երկաթուղով զբաղվել են 1700 կիլոմետր երկաթուղի ունենք, որից աշխատում է 930 թե 40 կիլոմետր։ Ախր ես երկաթուղով 40 կիլոմետր աշխատի, բայց քոնը թող լինի, դու պիտի այստեղ դեր տիրական լինես, ոչ թե ռուսը։ Հիմա ուզում եք, որ մենք պետականացնենք դա։ Չէ, ես ուզում եմ, որ մենք չմոռանանք մեր ազգային արժանապատվության մասին։ Այդ համաձայն։ Լավ, իսկ ինչը չենք հանձնել։ Ինչը չենք հանձնել։ Մենք ինչ ունենք։ Մենք սեփական ինչ ունենք, որ կարող ենք որոշում կայացնել որևէ տնտեսական ասպարեզի հարցում։ Էլ չեմ ասում քաղաքականության մասին, դիվանագիտության մասին, էլ այդ մասին չեմ խոսում։ Էդ ինչ արեց Ռուսաստանը մի քանի տարի առաջ, որ այստեղ գրասենյակներ բացեցին, մարդկանց հավաքում էին, բա եկեք ռուսական քաղաքացիություն ստացեք։ Ինչ է սա նշանակում։ Որտեղ են դες բանորը։ Ախր հարցերը գազով որոնք Երևանում աղել, որտեղ է աղել։ Այդ ստերը որ տարածում են, գիտեք ամենավատը դա է։ Այս հանրությունն էլ հալածյուղի պես ընդունում է։ Կարակ մի դեպք ասեք։ Մի դեպք տենց ասեք, այ Պողոսյան Պողոսին կանչել են, ասել են արի Ռուսաստանի քաղաքացիություն ընդունի։ Չեն կանչել, առաջարկել են, ասել են արի 4000 դոլար էլ պատյոմնի կստանաս, գնա Սիբիրում աշխատի։ Մի հատ դեպք ասեք։ Լիքը դեպքեր կա, բայց որտեղ։ Այդ մեկը ասեք։ Չէ, որտեղից առաջացավ 2 միլիոնից ավելի հայի ուրեմն գտնվել է Ռուսաստանի տարածքում, տարբեր քաղաքներում։ Այդ որտեղից ամբից եկան ընդան։ Այդ որտեղից։ Այդքան արտահոս կա եղել մեր երկրից։ Այդքան արտահոս կա եղել եւ այդ արտահոսքի շոշափելի մասը գնացել է դեպի Ռուսաստան։ Հիմա հայերին որտեղ ասել։ Եվ ինչ արել։ Իրանի տանիքին կարողացել է պահել դրա հաշվին։ Մի րոպե, ի՞նչ պահել։ Ներոսուն ի՞նչ յակուտյաների մասն եք ասում։ Յակուտիայում հայեր կան։ Հա, ես Յակուտսկում եղել եմ։ Հա, այստեղից գնացել։ Ռիշկովի հանձնաժողով ազատանցիներ, ախորյանցիներ, կա հայկական եկեղեցի, կամ մեծ հոյակապ մշակույթի ակում, հայերն էլ աշխատում են, շատ լավ էլի միջանը աշխատում են։ Գումարներ են ուղարկում, ասինքն ի՞նչ է։ Այդ գումարները տարեկան 2 միլիարդ դոլար, որ չուղարկեին, Հայաստանը ո՞նց պետք է յոլա գնար։ Հայաստանը պետք է որտեղ աշխատեի։ Հայաստանը պետք է իր տնտեսությունը զարգացնել։ Հա, համաձայն է։ Իր տնտեսությունը ոչ թե գնա Ռուսաստանի տնտեսությունը զարգացնել։ Բան չունեմ ասում։ Այս պիտի աներ Հայաստանը։ Բայց դրա համար պայման կա ստեղ զարգացնելու։ Գիտեք ինչ։ Ինչպես եղել է խորհրդային տարիներին, երբ բոլոր հարցերը լուծվում էին Մոսկվայում, ես այն ժամանակ Արմենպրեսում էի աշխատում, դա պետական ուրեմն գործակալություն է, շատ լավ գիտեք, հա։ 10-ի ուրեմն մասնաճյուղն է, էլի, ոնց որ Գրուզինֆորմը, Ազերինֆորմը, հա։ Շատ հաճախ տարին 2 անգամ գործողում էի Մոսկվա, այսպես ասած, քվալիֆիկացիան բարձրացնելու համար։ Այսինքն
մենք վերապատրաստ ենք։ Հա, մենք հիմա ժուրնալիստներ ենք, մենք գնում ենք Մոսկվայում խելք սովորացնել, էլի։ Բայց ինչի ենք հիշում, էլի, պարոն Վարդան։ Չէ, մենք բավոց չհիշում։ Բայց հետո անկախացանք, էլի։ Ազգային զարթոնք եք եղել։ Մի րոպե, 70 տարին է, որ դու որպես ազ զարգացել ես։ Մի րոպե։ Այսօր դու գիտեք, որ ես դասավանդում եմ ուսանողները դպրոցում ռուսերեն չգիտեն, անգլերեն են խոսում։ Լավ են անում։ Արդյունքում հա, չէ, բայց բանեկան ասում է փոխվել է վերջը։ Դա դուք ասում եք։ Լավ են անում, որ անգլերեն են։ Ես չեմ ասում ինչ են անում, ես ասում տենց է։ Այդ որ դուք ասում եք դեպի որոշում են, բայց կյանքը տենց։ Որովհետև անգլերենը միջազգային լեզու է, երբայր։ Հա։ Միջազգային լեզու է։ Հիմա գանք մեր այսօրվա օրերին, ինչ էս սպառնալիքը, որ կախված Հայաստանի գլխին։ Ոնց եք լուծում, ասեք։ Ես ասեմ, եթե ես գուշակ չեմ, ոչ էլ սրճի բաժակ նայող եմ։ Ոնց ենք լուծում առաջին հերթին հիմնվելով ազգային շահերի վրա, առաջին հերթին։ Եվ ոչ կարևոր է նաև հիմնվելով ամբողջ քաղաքագիրտ աշխարհի կողմից ընդունված ժողովրդավարության սկզբունքների վրա։ Միայն այդպես մենք կարող ենք շարժվել առաջ։ Կոնկրետ, կոնկրետ, ես հիմա ուտես դասախոսություն չեմ կարդալու։ Չէ, պարոն Սագուլյան, որ ասում են քաղաքագիրտ աշխարհ, մարդու բանը գալիս է, էլի, այդ քաղաքական։ Ինչն է գալիս, դուք որտեղ եք, Եվրոպայում եղել եք։ Այո, հա, ձեզ դուր չի եկել այնտեղ։ Բացարձակ։ Հա, ինչա։ Համեր ինչ է դուր չի եկել։ Հա, սաղ բան են, հա, պեդաֆիլներ են։ Պեդաֆիլներ են։ Վայ, վայ, վայ։ Բարձա, լավ, բարձա։ Չափազանցացնենք, լավ, բարձա։ Չէ, հիմա Պուտինի արժանի աշակերտ։ Պարոն Պուտինի արժանի աշակերտ։ Դուք որ գնաք Մոսկվա, դուք կդառնաք միլիարդատեր։ Թե չէ, դե ինչ է։ Նպատակը միլիարդատեր դառնալն է։ Իմ նպատակը երբեք չի եղել միլիարդատեր լինել։ Դուք հիմա իմ նպատակը երկիրը նորմալ երկիր դառնալ։ Բայց հոգևոր միլիարդներն է կարևոր։ Հիմա տեսեք։ Հա, հիմա տեսեք։ Իհարկե։ Ինչ դուք պեդոֆիլիայի զոհը հիշում եք, չէ՞, Պրագայում։ Իհարկե։ 6 ամսի 6-ին հոկտեմբերի ինչ արեց։ Հայ ժողովրդի բարի ցանկացողը, պեդոֆիլիայի զոհ Մակրոնը Թուրքիայի հետ միասին ստորագրեց ինչ Արցախը Ադրբեջանը ու վերջ այդ հայտնի փաստաթուղթը։ Հենց որ նախագահ Հայ ժողովուրդը, տեսեք, հենց որ նախագահ Մակրոնը Իլուր աշխարհի հայտարարեց Պուտինին, զգուշացրեց, որ դու քիչ էդ հատատաները դուր, այդ քո միջուկային զենքով աշխարհը վախեցրու։ Ֆրանսիան էլ է միջուկային երկիր։ Պետք է լիք խփենք։ Հիմի դրանից հետո Մակրոնը անմիջապես դարավ պեդաֆիլ, դու չգիտես։ Իմ հաղորդումները եթե նայել եք, ես չէ, ես ձեր հաղորդումները չեմ նայել, չեմ էլ նայել։ Ես իրան պեդոֆիլիայի զոհ եմ ասում, պեդոֆիլ չեմ ասում։ Որևէ Պուտինամետ։ Չէ, պեդոֆիլիայի զոհ։ Պուտինամետ գործիչների հաղորդումները երբեք չեմ նայելու։ Այս քականից վայ աստված, էլի մի հատ եք։ Որևէ հասարակ բան կա, թվաբանություն։ Դուք եթե ուզում եք ձեր անվտանգությունն ապահովել։ Առաջին հերթին ձեզ ապահովում եք ամենամեծ վտանգ, որտեղից կարող է գալ։ Եվ այդ վտանգը ինչով կարող է պայմանավորված լինել։ Հիմա բնականաբար ֆրանսիական նավերը երբեք Հայաստան չեն բարձրանա։ Ուղեղը սպառվեց էլ, հա։ Ոչ էլ անգլիական նավերը կբարձրանան։ Առավել եւս ամերիկյան նավերը երբեք հայկական լեռնաշխարհ չեն բարձրանա։ Եթե նախորդ հաղորդումներում ասել են։ Ցավոք սրտի մեր միշտ պատմությունը փորձում են աղավաղված ներկայացնել։ Ով դաթարկեց Կիլիկիան, ինչի դաթարկեց Կիլիկիան, դրա դիմաց ինչ փողեր վերցրեց, Թուրքիայի հետ ինչ պայմանավորվածության եկա, դրանք մոռանում են։ Եվ ուրացողները, գիտեք, ամենամեծ վտանգը այդ նաև ուրացողներն են։ Հիմա մենք ումից կարող է վտանգ ունենանք։ Թուրքիայից, Ադրբեջանից։ Եթե որևէ մեկին թվում էր, որ Թուրքիան ու Ադրբեջանը, եթե մենք Արցախը տանք մեր այդ աղբեր են դառնալու, ապա այդ մարդը առնվազն տագետ է։ Աղբեր ինքը չի ուզում քեզ աղբեր դառնալ։ Հիմա քեզ ասում են հետևյալը. դու պետք է գնաս այդ երկուսից, արևմուտքը դա է ասում։ Ռուսաստանը ասում է, հա ժողովուրդ, դու ինքդ ես ընտրողը։ Հիմա որ ասում են 102-րդ բազանս տեղից գնա։ Դե լավ գնաց։ Փաշվեք չկա, 102-րդ բազանս դեռ չի։ Ռուսական դրոշը ստեղ չկա։ Ինչ է տեղի ունենալու։ Պարոն Վարդանյանը ունի լուծում։ Ուրեմն ռուսական դրոշը մենք տեսանք Ղարաբաղում։ Ռուսաստանի ուրեմն հայերին պահելու, հայերի համար անվտանգություն ապահովելու։ Այդ հակառակ պատմությունը մենք տեսանք։ Մենք տեսանք Լեռնային Ղարաբաղում։
տեսանք, երեք 100 տարի առաջ չէր երեք ենք դա տեսել։ Մենք տեսանք, ինչպես Ռուսաստանը հանդուրժեց, ուղղակի բանի տեղ չդրեց, երբ 120,000 հայի այնտեղից ուժով, ուժի սպառնալիքով այնտեղից դուրս շպրտեցին, իրենց դարավոր հողերից դուրս շպրտեցին, այսօր նայում եք Երևանում ամեն մի 4-րդ մեքենա Ղարաբաղի համարով է, 20,000 Ղարաբաղից մեքենա մենակ Երևան է եկել մտել։ Այդ մասին ինչու՞ չեք խոսում։ Ասեմ, այդ Ռուսաստանը այդպես պաշտպանեց մեր շահերը։ Բայց եթե ասում, քո պեդոֆիլիայի զոհը, քո երկրի ղեկավարի հետ Պրագայում հոկտեմբերի 6-ին ազեցին Ադրբեջանը ու վերջ Արցախը։ Ուրեմն ռուսները գնացել են բազան, չկա, կանգնեցինք ստեղ, ի՞նչ արանում։ Հիմա հասարակ բան, ո՞վ է մտնելու։ Ես չգիտեմ էլ։ Թուրքական զորքերը, ուրիշ ոչ մեկը։ Դրանց դեմը պարոն Վարդանյանն է առնելու։ Պարոն Վարդանյանին Մակրոնն ասելու է, հանվեք ու հանգիստ տրվեք։ Թուրքական զորքերի դեմը, թուրքական զորքերի ճանապարհը արդեն փակված է Միացյալ Նահանգների կողմից, եւ թուրքական զորքերի ճանապարհը եւ Ադրբեջանի ամպագորգոր հայտարարությունների ճանապարհը, որը վերջերս Էրդողանին արդեն ինչ որ պետք է իրան ասվել, իրանց ասվել է Ադրբեջանին էլ, Թուրքիային էլ։ Ձեզ էլ ասում է։ Հա, որովհետև ես հետևում եմ միջազգային լրատվականին։ Դա այդ միջազգային լրատվականը ոչ թե ռուսական, ասենք, որ լրատվամիջոցը մենք էլ կարդալ։ Որի ազդեցության տակ դուք այսօր Ռուսաստան եք նվաբանում։ Ուրեմն մարդը պետք է ամենաառաջինը պաշտպանվի ինդերից, որտեղից վտանգ կա։ Հիմա վտանգ։ Եթե լինի, հավատացեք, մի քանի որբանոց Փարիզում կբացեն, հայերին կտանեն։ Ահա, այդ միակ ուժը, որ այս տարածաշրջանում կարա կոնկրետ ազդեցություն ունենա, տեսանք ոնց ազդեցություն, դա Ռուսաստանի դաշտությունն է, տեսանք ոնց ազդեցություն, դու գնացել ես պեդոֆիլի հետ, պեդոֆիլիայի զոհի կներեք, ստորագրում ես փաստաթուղթ, ասում ես դա Ադրբեջանի ներքին գործն է, գալի հայտարարում ես, որ մենք չենք միջամտելու, Ադրբեջանն ինչ ուզում է անի, բնականաբար Ադրբեջանը վերցում է այդ փաստաթուղթը, գնում է Ռուսաստանի դաշտություն, ասում են գեր, այս մարդը իր կամքով ասել է, որ դա Ադրբեջան է ու դա Ադրբեջանի ներքին գործն է։ Այդ գիտենք բոլորը։ Դու ինչ ես ուզում։ Ու դրանից հետո մենք ասում ենք, կեց է Մակրոնը, վայ Պուտինը արեց, ռուսը։ Սա Նիկոլը ինքը օ գոյատևում է, ասես լավ խոսում է, Հայաստանը սարքել է եսկատ, այն մարդկանց շնորհիվ, ովքեր այս կարգի քարոզներ են տանում։ Հիմա տեսեք, որ Ռուսաստանը տվեց ոչ թե Նիկոլը։ Այդ բոլորը մենք լսել ենք բոլորի կողմից։ Հիմա մենք մոտենում ենք մեր հաղորդման ավարտին, երեքական րոպե։ Ուրեմն հիմա մենք պետք է հասկանանք, արդեն ինչ կատարվել, կատարվել է, բնականաբար մեր երկիրը պետք է այս աղետը ուժ ունենա, ժողովուրդը, ազգը, չգիտեմ, բոլորը։ Վերջը հայերը հայեր են, իրար թուրքեր ճշնամիներ չեն, կլինի իշխանություն, ընդդիմություն եւ այլն։ Ոնց են կանգնացնում եւ ոնց են շարժվում առաջ։ Խնդրեմ։ Անցյալ դարի 20-ականների սկզբում Ռուսաստանը իր որոշմամբ ապօրինաբար Հայաստանից պոկեց Լեռնային Ղարաբաղը եւ Նախիջևանը եւ հանձնեց Ադրբեջանին։ Որն էր դրա պատճառը, որն էր դրա իմաստը, այդպես էլ մինչ օրս չհասկացանք։ Դա մեկ։ Երկրորդը։ Ուրեմն ես վերջերս այդ նույն Ռուսաստանը, որը ինչպես պարոն Իսագուլյանն է փորձում հավատացնել մեզ բոլորիս, ապահովում է մեր ավանդագությունը, մեր ավանդագության երաշխավորն է եւ այլը, այդ նույն Ռուսաստանը, որը Լեռնային Ղարաբաղի տարածք զորք մցրեց, այսպես կոչված խաղաղասեր են, թե ինչ են, չգիտեմ, այդ զորքը վերջերս ենթարկվեց ադրբեջանցիների կողմից ուղղակի ոչնչացման մի մասը, ոչ մի ձայն Ռուսաստանը չհանեց, ոչ մի ձայն չհանեց, ռուսական ուրեմն ուղաթիրը խփեցին այստեղ ադրբեջանցիները, հետո ասեցին, վայ կներեք, մենք մի քիչ սխալվել ենք, Ռուսաստանը ոչ մի ձեն չհանեց, ոչ մի ձեն։ Հիմա այդ 120,000 ինչն է պատճառը, որ ձեն չհանեց։ Ես չգիտեմ ինչն է պատճառը, թող Ռուսաստանը դա բացատրի։ Չէ, Ռուսաստանը թող դա բացատրի։ Ես գիտեք ինչ, ես ինձ չեմ ձևացնում ամենագիտակ, ինչպես դուք փորձում եք ինձ ներկայացնել, որ ես ամեն ինչ գիտեմ։ Ամեն ինչ ես չգիտեմ։ Ամեն ինչ գիտեն դիվանագիտները, քաղաքական գործիչները, նրանք, ովքեր կրում են իրենց պատասխանատվությունը, իրենց
հանձնարարված ուրեմն ասպարեզի համար։ Այ դրանք ամեն ինչ պետք է իմանան, պարտավոր են իմանան։ Ես պարտավոր չեմ ամեն ինչ իմանալ, բայց ես գիտեմ այն, ինչ ինձ համար բավարար է դիրքորոշում կազմելու համար։ Հիմա, եթե մենք շարունակում ենք Ռուսաստանի պոչից կպած մնալ այն դեպքում, երբ այդ նույն Ռուսաստանը բոլոր աշխարհի կողմից, գրեթե ամբողջ աշխարհի կողմից, բացառությամբ Իրանի, Հյուսիսային Կորեայի և Բելարուսի ճանաչվել է որպես ագրեսիվ երկիր, որպես ագրեսիվ ֆաշիստական երկիր, որովհետև ես վերջերս պարոն Պուտինն էլ, երբ հարցազրույց էր տալիս են Տակեր Կարսոնին, հիշում եք, չէ՞, հավանաբար տեսել եք այդ հարցազրույցը, երկու ժամ, 5 թե 6 րոպե տևեց, երբ որ ինքը սկսեց Հիտլերին պաշտպանել, և ինքը նույնիսկ ասաց, արդեն հայտարարեց իլուր աշխարհի, որ թե ինչու սկսվեց երկրորդ համաշխարհային պատերազմը, դու մի ասա, մենք բոլորս չգիտեինք այդ մասին, դու մի ասա, լեհերն են մեղավոր, որովհետև լեհերը այսպես գիտակից չհայտնվեցին, չցանկացան Հիտլերին զիջել են Դանցիգի միջանցքը, Հիտլեր խեղ, Հիտլերներ դե ինչ աներ, ստիպած, Պարոն Վարդանյան, ամփոփում ենք, գիտեք ինչ, ամփոփելով ասում ենք, որ այսօրվա Պուտինյան Ռուսաստանը ֆաշիստական երկիր է, հանցագործ երկիր է, և եթե դուք իրենց մեկնաբաններին լսել եք, դե լսեք, տեսեք են նույն Սալավյովը ինչ ասում, ես վերջերս ասեց, ասեց հայեր, դե դուք նայեք Ուկրաինային ու ձեզ խղճացեք, ասեց ափսոս, որ մենք 2008 թվականի Թիվլիս չմտանք ու ամբողջովին չգրավեցինք, առանձին անհատների ասած բաներ, եթե գրավեինք, ապա մենք այսօր ընդհանուր սահման կունենայինք Հայաստանի հետ, և Հայաստանի հարցերը շատ հանգիստ կլուծեին, դա եք ուզում, դա էլ կլնի, բայց դա չի լինի, ես ուզենամ 20 թվականին մինչև Խորհրդային Միության կարմիր բանակը եկավ, Հայաստանին էր պատկանում Նախճևանն ու բանը, Ղարաբաղը, ասում եմ, վերջի պայմանագիրը Թուրքիայի հետ, Ալեքսանդրապոլի պայմանագիրն է, որով մնացել էր մի փոքրիկ Երևան, մեկ էլ Սևանի, ես 10,000 քառակուսի կիլոմետր։ Հիմա ասել, որ 20 թվականին եկան ու դրանք տվեցին, երբ որ Չիչերինը կանչում էր մինչև այդ Լևոն Շանթին ու նրա պատվիրակությանը, հետո Կարախաննել էր խառնվել, մինչև այդ 18 թվականին Ստեփան Շահումյանը կանչեց, ասեց, ժողովուրդ ջան, խելքի եկեք, եթե հույսները դրել եք Անտանտայի վրա, ոնց ուրեն ժամանակ, կորցնելու եք շատ բան, խելքները չհավաքեցին, հիմա վերջին եղել է Ալեքսանդրապոլի պայմանագիրը 9,000 քառակուսի կիլոմետր, ռուսների գալուց հետո դարել ենք 31,900, այսինքն 3 անգամ քո տարածքը ավելացել է, ու ասել, որ վերցրել տվել է, գիտեք, սա ներողություն եմ խնդրում, ես չասեմ ինչ է, սա առաջին, ամբողջ առաջադեմ աշխարհը ֆաշիստական, Չինաստանը առաջադեմ աշխարհ է, թե չէ։ Ոչ։ Հնդկաստանը առաջադեմ աշխարհ է, թե չէ։ Չինաստանը դիկտատուրա է։ Պարսկաստանը առաջադեմ աշխարհ է, թե չէ։ Իրանը նույնպես առաջադեմ չէ, քանի որ այնտեղ ավտորիտար ռեժիմ է։ Այսինքն որտեղ գումի չկա, Այաթոլաների ավտորիտար ռեժիմ է։ Երկրները ժողովրդավար չեն, հա։ Չէ, ինչու՞։ Բազմաթիվ մուսուլմանական երկրներ կան, որոնք Սաուդյան Արաբիան ի՞նչ է։ Սաուդյան Արաբիան բավականին առաջադեմ է։ Հիմա պարոն Իսագուլյան, դուք ստուգ արեք, այդ ուրեմն ասել, որ աշխարհի մարդկության 2/3-ը առաջադեմ չի, նրանք, ովքեր պեդոֆիլիայի ու չգիտեմ ինչ են, նրանք առաջադեմ են քաղաքագիտ աշխարհն է, սա առնվազն տգետ է, տգիտություն է կներեք, հիմա նույնը ուզում են անել Հայաստանի հետ, միացիր առաջադեմ աշխարհին, որտեղ առաջադեմ աշխարհը կռվում է Ռուսաստանի դեմ, դու էլ պիտի կրվես Ռուսաստանի դեմ, տեսեք Թուրքիան ու Ադրբեջանը խելոք քաղաքականություն են վարում, խնդրեմ, Էրդողանը զանգեց, անձամբ շնորհավորեց, Թուրքիան առաջադեմ է, թե առաջադեմ չի, ես եմ Ադրբեջան, մերոնք մտած ՆԱՏՕ-ի անդամ երկիր է, երկրորդ բանակ, բայց մարդը կարողանում է ՆԱՏՕ-ի անդամ երկիր է, ոնց որ քփուր է օգտագործում, հա, շատ լավ է, հավասարակշռված ՆԱՏՕ-ի անդամ երկիր է, մեզ մեն օգտագործել որպես միս Ռուսաստանի դեմ պատերազմու, ես ու այդ մարդիկ ոգևորվում են, որտեղ տեսեք Ռուսաստանին ովքեր են դեմ,
ովքեր են ալան թալանի տարիներին կարողացան միլիարդներ կուտակել, միլիարդներ։ Հիմա եկավ մի ռեժիմ, որ ասում է ախպեր, ալան թալանը վերացավ։ Ես պիտի հիմնականում զբաղվեմ իմ երկրի անվտանգությամբ։ Եվ իրա երկրի անվտանգությունն է ապահովում։ Ի վերջո, մենք Ռուսաստանին էլ չէ հարցեր ունենք։ Այո, ունենք։ Պետք է անկեղծ ասենք, որ հատկապես այս Արցախյան, երբ որ ես ասում եմ, ամենամեծ վտանգը, պետք է ճիշտ ասեմ, քեզ որտեղից կարող է գալ։ Հա։ Երբ որ դու մի պետություն, որը համարում է, որ ստեղից կարող է իր վտանգը առաջանալ, եւ վտանգի օջախը փորձելու է վերացնել, դու չպետք է դառնաս դրա ճշնամի։ Այո, այդ պետք է ասի։ Չի կարելի։ Իհարկե։ Դա առնվազն ուժ է։ Բայց նաև պետք է արժանապատվությունը չկորցնես։ Մի կորցրա։ Ո՞վ է քեզ խանգարել արժանապատվությունը։ Ախր բանակցություններ են եղել։ Շատերը չգիտեն, Օսկանյանի գիրքը կարդացեք, եւ որ բանակցություն, հիմա սիրում ենք այդ մարդկանց, ենք սիրում այդ մարդկանց, Քոչարյանը հարցադրում է եղել։ Մի քիչ ինչ եղել, հացի սեղանից Պուտինը նստած հելել է։ Ու դուրս է եկել Իվանովին, բանին մի կերպ ուղարկել են, որ համոզեն է, եկել ասել է, բացի կնա Օսկանյանի հետ զրուցել են երկար։ Հիմա դու պահի քո արժանապատվությունը։ Հապկի անդամ ես, կապ չունի, դուրս արի։ Դուրս արի տղամարդես։ Հապկի անդամ, հապկի գլխավոր քարտուղար է գալի, չեն եթում, չեն դիմավորում։ Ոչինչ։ ՆԱՏՕ-ի ատամ հետ մենք ինքնաթիռի տակ առաջի դեմքով դիմավորում են։ Ինչի՞ է։ Լավ, առաջի դեմքը չի գնացել։ Առաջի դեմքով։ Առաջի դեմքը չէ, դա ասում տրապիտակ գնացել է բանը, պաշտպանության փոխնախարարն ու բանի։ Դու քո պարտադրողի տեղակալը։ Պարտադրված քեզ գործողությունները չես անում։ Հիմա այդտեղ մի քիչ ուղեղ է պետք ունենալ։ Դու պետք է ամեն ինչ անես, որպեսզի վտանգը քեզանից մաքսիմալ հեռացնես։ Ո՞վ կարող է այս տարածաշրջանում ապահովել դա։ Ոչ ֆրանսիական նավերը, ոչ անգլիական նավերը։ Հիմա, չէ, ճիշտ է, հիմա մի ռոպե եկեք շատ կոնկրետ։ Այս տարածաշրջանում դերակատարությունն են Իրանի Իսլամական Հանրապետությունը, Թուրքիան, Ռուսաստանի Դաշնությունը եւ կողքի երկու հարևանները։ Դու այեթե այս հրանցից վտանգը կարողանաս չես օգնել։ Ես հիմա նաեւ հիմա տեսեք, 20 թվականի 44-օրյա պատերազմից հետո անցել է արդեն մոտենում է 4 տարի, 4։ Իրականում մենք պետքա խայտառակ ձևի մեծ ինտենսիվությամբ, չգիտեմ, զարգացնեինք մեր ռազմաարդյունաբերությունը, զենքի գնման վիճակը, վերականգնեինք բանակը, բնակեցերը եւ այլն։ Ախր երբ որ մենք ցանկացած պարագայում նորից հետ գամ անկլավին, ասում ենք, եթե չտանք, մի շաբաթ հետո շաբաթվա վերջում հարձակվելու են, բայց գոնե մենք պետք է կամ չեմ ասում, դա հայտարարվի երբ, պետք է իմանանք, որ մենք 20 թվի պատերազմից հետո որ կետին ենք հասել, մենք գոնե 2 աստիճան, 3 աստիճան հզորացել ենք, թե չէ, ի՞նչ է կատարվում ի վերջո։ Պարոն Իսագուլյան, դուք ամեն ինչ գիտեք։ Հայաստանում կոնկրետ այսօրվա ռեժիմը իշխանությանը բերվել մեկ նպատակով։ Մեկ նպատակով։ Նախ Արցախի հարցը լուծեցին, ոնց որ պետք է։ Լուծել Հայաստանի հարցը, թեկուզ Հայաստանի վերացման գնով, մենակ դրա արդյունքում ռուսական բազաները ստեղից կան։ Այսինքն բազայի խաթեր Հայաստանը։ Այո, այո, ինչ ուզում եք արեք։ Այս կոնկրետ գործող իշխանությունները դրա համար են բերվել իշխանության։ Իրանց վրա 300-400 միլիոնները հենց չեն ծախսել։ Անվարդանյան 1 ռոպե։ Բերել են այդ խնդիրը լուծելու համար։ Եվ ցավոք սրտի, այդ խնդրին հիմա լծված են հայրենասեր ձևացող, բայց արևմուտքի կամքը Հայաստանում կատարող շատ անհատներ ու հասարակական կարգավորումներ։ Ուրեմն մինչև ազգային շահերը չգնահատող եւ ազգային արժանապատվություն ունեցող, ինչպես նաեւ ժողովրդավարության սկզբունքներն ու արժեքները հարգող իշխանություն Հայաստանում չլինի, Հայաստանը չի ունենա ոչ մի առաջխաղացում, ոչ մի առաջխաղացում, այլ կապրի այն հետընթացը, որի վկաննենք մենք այսօր, այդքանը կասեմ։ Դե ինչ հարգարժան հյուրեր, այսօր մեր քննարկումը իր առանձնահատուկ ձևով ընթացավ։ Սիրելի հայրենակիցներ, մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին, ցավոք սրտի դրական պոզիտիվ բաներ ասելու շատ բան չկա, հաղորդում առ հաղորդում ես փորձում եմ մեր հյուրերի միջոցով, որտեղ նրանք հասարակության մեջ ճանաչված դեմքեր են, տարբեր ոլորտների մասնագետներ են, ինչ որ մի դրական բան քաշենք, վերենք ասենք, բայց գոնե սա ինչ որ sense-ը ասնում,
ինչ անեմ, հիմա որ այդ մարդիկ չեն ասում, որևէ դրա կամպայից մայ ինչ ասեմ, ոչ մի հյուրը, ոչ մի սուրը, ոչ էլ նախորդ հյուրերը, ինչևէ, մենք կհետևենք գործընթացներին, մենք հասկանանք, տեսնենք, թե մեր սիրելի տավուշցիները ինչպես են իրանց զգալու այս դաժան բարդ ժամանակահատվածում, դեմքերը ոնց են ուրեմն շարունակվում հասունանում, միջև հաջորդ 5-7